Շնորհակալություն Մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, նախ ուզում եմ կրկին շնորհակալություն հայտնել այս պատասխանատու պաշտոնը ինձ վստահելու համար։ Մեծ պատիվ է դա եւ միաժամանակ նաեւ հասկանում ենք եւ ամբողջ թիմը հասկանում է պատասխանատվությունը, որը ունենք պետության եւ ժողովրդի առաջ եւ բնականաբար կառավարության հետ միասին ձեռնամուխ ենք լինելու մեր բոլոր առաջնահերթությունների հերթականության փոխմանը եւ ինչպես մնացած բոլոր ոլորտներում կառավարությունը որդեգրել է առաջնորդության տեսլականը տնտեսական քաղաքականության դաշտում, նույնպես փորձելու ենք այդ առաջնորդությունը վերցնել մեր ձեռքում եւ տանել առաջ։ Շնորհակալություն։